Ուրեմն բարև և բարի գալուստ մեր նոր վիդեո, դուք գտնվում եք Ֆաթիվ YouTube-յան ալիքում ու մենք այսօր նկարում ենք վիդեո, ժողովուրդ ջան, որտեղ մենք սարքելու ենք մի հատ տուն ու այդ տունը սարքում ենք այն նրա համար, որ մասնակցենք խաղարկությանը։ Ուրեմն կա մի ալիք, անունը VSTV է, ժողովուրդ ջան։ Այդ ալիքը խաղարկում է 30 բաժանորդ, չգիտեմ, ոնց ա լինելու էդի, 30 բաժանորդ, սա ոնց ա ավելանալու, ես ուղղակի ուզեցա մասնակցեմ, ժողովուրդ ջան, անպայման կարաք դուք էլ մասնակցեք, պայմանները իրա ալիքում կլինի, մտեք նայեք, ու ժողովուրդ ջան, իրա ալիքն է կարող եք գտնել ապիսանյաներում, ես այնտեղ կթողեմ ալիքի լինկը ու դուք կարաք մտնեք անպայման, իսկ մենք հիմա գնանք արդեն, որ սարքենք տունը, հա, ես պետքա տուն սարքեմ, հա, ես տեղ տոնածառ եմ դրել գյուղի համար, հենց ասենց սիրուն տոնածառ ա, չգիտեմ, էդի դուք գնահատեք 1-ից 10 բալային համակարգով ու եկեք լավ, արդեն տան տարածքը ընտրենք, որտեղ ենք տուն սարքելու, կարանք հենց իմ տան հետևը այստեղ սարքենք, եկեք վերցնենք մի հատ տան վեշերը, ես կուզեի տունը լիներ փեդից, կարանք այսի վերցնենք, ժողովուրդ ջան, ու սիրուն կլիներ սրանով ինձ թվում ա, ահա, ու մնացած վեշերը հետո կվերցնենք, այստեղից բարձրանանք վերև, ժողովուրդ ջան, 1, 2, 3, 4, մի երկու հարկանի կլինի, բայց հիմա այս մի առաջի հարկն ենք սարքում, ժողովուրդ ջան, սա վիդեոյի ընթացքում երկրորդ հարկն էլ կսարքենք, եկեք այսենց շարենք, բայց պուճուր չեմ ուզում լինի, եկեք մեծ անենք, всё, արդեն պատրաստ ա մեր տան երկու պատերը, կարանք հիմա աստիճանները վերցնենք, այսենց, ժողովուրդ ջան, հեսա այս փեդից սաղ թող լինի, այսենց, օրինակ, այս աստիճանները մի հատ շարենք, բարձրանանք վերև ու միանանք, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, եկեք մի հատ դուռն էլ վերցնենք, այսենց դուռը դնենք, այս կողմից թող լինի, մի հատն է այս կողմից, այսենց որ կողմից ուզենան, գան բացեն, մտնեն, ժողովուրդ ջան, չգիտեմ ով կուզի, գյուղացիները ինձ թվում ա, կվերցնեն այս տունը իրանց, ուզում են թող վերցնեն, ժողովուրդ ջան, լավ, այսենց եկեք պատուհանները դնենք, ժողովուրդ ջան, հեսա այսենց աստիճաններ էլ ենք սարք էստեղ, շատ սիրուն կլինի, եկեք այս պատերը սենց շարենք, ահա։ Այն ժողովուրդ ջան, ստեղ արեցինք այսի, մի րոպե, այս դուռը սենց դնենք էսյան ու հələ ստեղ նայեք, այս սենց սիրուն տարածք ա ելել, ինձ թվում ա ստեղ էլ կանենք, ուղղակի պատշգամբ կամ, չգիտեմ, ստեղ կգանք, կնստենք գյուղացիները հանգստանալու տեղ էլի, բայց վատ ելավ, որ դուռը էս կողմից ելավ, բայց արդեն արել ենք, ոչինչ, եկեք պատուհանները դնենք, ու ժողովուրդ ջան, հեսա ստեղ պատուհաններն էլ դրեցինք ու արդեն ինձ թվում ա կարելի ա այս պոլերը անել, այս պոլը արդեն կարանք շարենք, ու ժողովուրդ ջան, հեսա ստեղ պոլերն էլ վերջացրեցինք սարքել, կարանք մի հատ այսենց այս դուռը քանդենք, այս փեդն էլ այստեղ դնենք, ժողովուրդ ջան, ու ինձ թվում ա արդեն պատրաստ ա, լավ, ոչինչ, թող սենց լինի, չգիտեմ ինչ կլինի, բայց լավ, եկեք արդեն վերևը սարքենք, ժողովուրդ ջան, չեմ սարքի տան մեջը, կարող ա գյուղացիները ուրիշ ձև են ուզում սարքեն, բայց ստեղ նայեք ինչ լավ ա, էն մի դռնով մտնես, էս մի դռնով ելնես, ժողովուրդ ջան, լավ, եկեք մի հատ վերցնենք, օրինակ, այս զաբորներից, այսենց, կարելի ա այս զաբորներով այսենց շարել, ու ժողովուրդ ջան, հեսա այս զաբորներն էլ ստեղ շարեցի, լավ, եկեք արդեն այս սրանք մի հատ գցենք ստեղ, ժողովուրդ ջան, ու հիմա մեզի արդեն ուրիշ բաներ ա պետք գալու, այս մոդերով ինձ թվում ա հետաքրքիր կլինի շարելը, ժողովուրդ ջան, ստեղ նաև կարանք այս սրանից դնենք, մի րոպե, կարանք աստղադիտակ, հեռադիտակ դնենք, որ կարողանան աստղերին նայեն, ժողովուրդ ջան, գյուղացիները, թող էս իստեղ մնա, լավ, կարանք ստեղ սեղան վերցնենք, ահա, ժողովուրդ ջան, հեսա սեղան էլ կա, հեսի կարանք այսենց շարենք ըստեղ, օրինակ, այսենց մեծ տարածք թող լինի, Սենց այսի սենց տնենք։ Ստեղ ուտելու բաներ կար, սուշիներ կար, կարանք այդ սուշիներից դնենք այստեղ, ժողովուրդ ջան, հեսա։ Կարանք այս անձեռնոցիկից էլ դնենք, կարանք սոկ էլ դնենք այստեղ, թող խմեն, ու բայց ստեղ անձրև ա գալի, ժողովուրդ ջան, ու ժողովուրդ ջան, անձրևը կտրվեց, ու կարանք, օրինակ, այս անձեռնոցիկը ստեղ տնենք, այնց սոկերը կարանք այս չորս կողմով այսպես տնենք, սուշիներն էլ կարանք ամեն, այստեղ, օրինակ, կարանք այստեղ սրանից տնենք, ով որից կուզի կուտի, ժողովուրդ ջան, մի հատ այստեղ տնենք սրանից, մի հատ այստեղ սրանից, ժողովուրդ ջան, կգան կուտեն, կխմեն, կսրբվեն, ինձ թվում ա լավ ա։ Ստեղ հեռադիտակով կնայեն, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, կարանք ստեղ նաև տոնածառ տնենք, որ սիրուն լինի, ձմեռային, այդտենց սիրուն բաներ կլինի։ Ժողովուրդ ջան, ստեղ եկեք տոնածառ տնենք, բայց որտեղ տնենք տոնածառը, հենց այստեղ եկեք տնենք, այս կողմն է եկեք տնենք։ Ու ժողովուրդ ջան, ստեղ կարանք մի քանի հատ, այսպես նկարելու համար բաներ տնենք, որ գան, նկարեն, ու ժողովուրդ ջան, ինձ թվում ա այսքանով վերջացնենք մեր վիդեոն։ Չգիտեմ, VSTV ջան, ես արեցի քո բոլոր պայմանները, թե չէ, չգիտեմ, բայց դու կգնահատես կոմենտներում, եթե կարաս, կգնահատես 1-ից 10 բալային համակարգով անպայման, ու կտենանք սիրուն այլ է, թե չէ, ժողովուրդ ջան, դուք է գնահատեք 1-ից 10 բալային համակարգով։ Այսօրվա վիդեոն այսքանն էր, դուք գտնում եք VTV YouTube-յան ալիքում ու նշեք VSTV-ին, որ անպայման տենա այս վիդեոն ու գնահատի ու կարողան նաև մենք հաղթենք այդ խաղարկությունը։ Իսկ հիմա բոլորին հաջողություն։